Բան Ռուստամյան, Քրիստինե Վարդանյան. Ես էլ մի քանի հարց ունեմ, տեսեք ինչ իրավիճակում ենք, հիմա 2024 թվականի հոկտեմբերն է, 2024 թվականի միայն սեպտեմբերին է ամփոփաթուղթը, որը հիմա դուք ներկայացնում եք սահմանադրական դատարանը ասել, որ սահմանադրական է, բայց 2024 թվականի մայիսին դուք Տավուշում այդ փաթեթավորմամբ իրականացրել եք զորքերի հետ քաշում, հիմա հարցը, բացատրեք, ո՞նց եք մայիսին 2024 թվականի, ինչ իրավական հիմքով եք, Տավուշում իրականացրել զորքերի ետքաշում, ո՞նց է այդպես ստացվել, որ այն փաստաթուղթը, որի հիմա վրա գործընթացը իրականացրել եք, հիմա ենք մենք միայն քննարկում, 6 ամիս հետո փաստացի, ու սահմանադրական դատարանն էլ մի քանի օր առաջ ընդամենը ասել, որ սահմանադրական է, այսինքն ավելի բան անեմ, էլի պարզ, ինչ էիք անելու, եթե սահմանադրական դատարան ասեր սահմանադրական չի, որտեղ է ձեր աշխիքները, որ սահմանադրական դատարան ասելու էր սահմանադրականը, ազգային ժողովն էլ ասելու էր, այո, վավերացնում եմ. Երկրորդը, մայիսին 2024 թվականի գյուղացիների այդ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը ասել է, որ եթե չիրականացնեն այն գործընթացը, որը իրականացնում են, կլինի հարձակում, պատերազմ. Հիմա դուք եք բանակցողը, այս գործընթացը ամբողջությամբ դուք եք բանակցել, ձեր ստորագրությունն է, որպես բանակցող, հարց, գործընթացի ընթացքում դուք ստացել եք այդ ազդակը, եղել է, եթե չլինի այս փաստաթղթի ստորագրումը, կլինի ռազմական գործողություն, այո թե ոչ, առայժմ ես քնում։ Համեցեք, շնորհակալություն, իրականության մեջ կանոնակարգը որպես փաստաթուղթ, ինքը վստահեցնում եմ ձեզ, որ միակ իրավական հիմք չէ, կամ հիմնական իրավական հիմք չէ սահմանազատման գործընթաց իրականացնելու համար։ Կանոնակարգը ուղղակի առաջի հատվածի իրականացման արդյունքում այն փորձը, որ մենք ստացանք, ուղղակի ամրագրեցինք, որպեսզի ամեն անգամ ուրիշ հատվածներում աշխատելիս նույն պրոցեսուալ հարցերին չանրադառնանք, այն ինչ որ գործընթացի հետ ըստ էության պայմանավորված էր այդ հատվածում, ուղղակի արտացոլվեց կանոնակարգում, որ որքան էլ որ դա ցավալի լիներ, բայց չի իրականացվել, ես ձեզ մոտավորապես փորձեմ ավելի պարզ տեխնիկապես ասեմ, ինչա դա նշանակում, 100,000 քարտեզի վրա մատիտի գիծը գետնի վրա ունի 100 մետրի լայնություն, մոտավորապես, հա, և օպտիմիզացիայի իմաստ կայանման անում, որը դուք եթե լիազորեք այս ու հետ հնարավորակիր առել, եթե չլիազորեք, ուրեմն հնարավոր չի լինի, որովհետև մենք երբ որ Տավուշի մարզում գիծը վերականգնել ենք սահմանի, 100 մետրի շրջանակում որևէ օպտիմիզացիա տեղի չի ունեցել, ինքը գիծը անցել է 100 մետրի մեջ տեղով, 50 մետր այս կողմից և 50 մետր մյուս կողմից, բայց հենց իրանցում փորձ ցույց տվեց, որ այնուամենայնիվ, որպեսզի բնակիչների մարդկանց շահերը ավելի պաշտպանված լինեն, մենք օպտիմիզացիայի ինստիտուտը պետք է կիրառենք, իհարկե փոխադարձ համաձայնությամբ և իհարկե ի վերջո դա պետք է ամրագրվի միջպետական համաձայնագրով։ Ինչ վերաբերվում է և այս իմաստով կանոնակարգը միակ փաստաթուղթը չի կամ բնավ այն հիմքը չի իրավական, որը հիմա վրա սահմանը վերականգնվելու է, ուրիշ բան ասեմ, փորձեմ նորից կրկնեմ, երևի լավ չեմ կարողանում մտքերս հասցնել ձեզ, մենք ունենք սահման և այդ սահմանը նկարագրված է մասնավորապես ամենաշատը 69 թվականի քարտեզի կազմման ժամանակ, որը ուղղակի ամբողջական չի, որը վավերացվել է երկու հանրապետությունների գերագույն խորհուրդների նախագահությունների, եթե չեմ սխալվում, կամ գերագույն խորհուրդների կողմից, ըստ էության այստեղ շատ ավելի կարևոր է, թե գիծը, որը մենք վերականգնում ենք, ինչ իրավական բազայով է հիմնավորված եղել խորհրդային միության ժամանակ, որպեսզի մենք այդ իրավական բազայի վերլուծությամբ գանք փլուզման պահի դրությամբ իդենտիֆիկացնենք այն օրենսդրական բազան, որը նկարագրել է մեր սահմանը, և այդ իմաստով դա տեղի ունեցել, այո, Տավուշի մարզում, հենց այդպես էլ տեղի ունեցել, ես կարող եմ ձեզ կետ առ կետ, հատված առ հատված այդ հիմնավորումը բերել, և այդ իմաստով զորքերի հետ կաշումը արդեն անցյալ է, որ արդեն
տեղի ունենում հիմք ընդունելով արձանագրված սահմանի, վերականգնված սահմանի հատված։ Այսքան է այդ կարողացա պատասխանել։ Արձագանք, արձագանքեք։ Շատ ներողություն եմ խնդրում, երկրորդ հարց։ Խնդրում եմ արձագանքեք, Տիկին Վարդանյան։ Հարգելի գործընկերներ, Տիկին Վարդանյան, խնդրում եմ արձագանքեք։ Արձագանքի տեսքով ասեք, պատասխանի։ Ես կպատասխանեմ նոր արձագանքին կանրադառնամ։ Նախ ռազմական սպառնալիքին անդրադարձեք։ Լավ, ինչ ունենք, ինչ հասկացանք ձեր ասածից։ Հաստացի Հայաստանի ինքնիշխան իրավազորության ներքո գտնվող տարածքից զորքերը ետեք քաշել, այդ թվում Հայաստանի Հանրապետության կադաստրի թուղթ ունեցող գույքեր անցել են ադրբեջանական վերահսկողության տակ ու դրա իրավական հիմքը չկա։ Հիմա երկու հարցի պատասխանում տարբեր թվականների քարտեզներ ասեցիք, շատ լավ, որ դուք եք բանակցողը, դուք եք ամբողջական պատասխանատվություն կրում, այդ քարտեզներից որևէ մեկը ինչու ֆիքսված չի։ Այդ թիվը, որը ասում եք, հիմա տարբեր թվեր էլի ասեցիք, սա առաջին հարցի արձագանք, ուժի սպառնալիքի այդ քարտեզների ֆիքսնա, և երկրորդ հարցը, դուք ձեր խոսքում ներածական բան արեցիք, նաև որպես ձեռքբերում եք կարծես նշում, որ կողմերը ճանաչել են տարածքային ամբողջականությունը, հղում անելով պայմանավորվածություններին, կարծես այդտեղ որևէ նորություն կա։ Միջազգային կոնվենցիաներին անդամակցելուց, ՄԱԿ-ին անդամակցելուց, կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, այդտեղ որևէ նորություն չկա։ Հարցը հետևյալն է, նաև այն հանդիպումները, որին դուք հղում կատարեցիք, Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել է քառակուսի մետրերով։ Կասեք, ադրբեջանական, որևէ պաշտոնյա, Ադրբեջանը, որևէ հայտարարություն Հայաստանի տարածքային ամբողջականությունը քառակուսի կիլոմետրերով արել է, թե չէ։ Եթե չի արել, մենք ինչու ենք դա արել։ Եթե սպառնալիքների հետ կապված կամ մեր քննարկումների կոնտենտի հետ կապված, ուղղակի պիտի խնդրեմ, որ սահմանափակվենք ավել բան, քան հանդիպումների արդյունքում հրապարակվել է որպես մամլո հաղորդագրություն, ես չեմ կարող ձեզ հիմա ասել կամ մեկնաբանել, որովհետև կա պայմանավորվածություն, որ հանդիպումների արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունները կամ քննարկումները հրապարակային են այնքանով, որքանով համատեղ հայելանման հրապարակվում են հաղորդագրություններ, հանդիպումներ չեն եղել, դա կարող եք անել այդ ժամանակաշրջանում, թե ինչ պաշտոնական դիրքորոշումներ են հնչեցրել կողմերը։ Մեր խոսակցություններից կամ քննարկումների արդյունքում ես որևէ ավել բան այդ արդյունքների մասին ձեզ չեմ կարող ասել։ Ինչ վերաբերվում է կադաստրին կամ ավելի բովանդակային, երբ որ դուք ասում եք, որ դուք դուրս եք եկել կամ դուրս եք բերել զորքերը մեր ինքնիշխան տարածքներից, գիտեք, ես բնականաբար մենք շատ ենք ուսումնասիրել ամբողջ փաստաթղթային բազան, այդ թվում Տավուշի մարզի սահմանի հետ կապված, և ես ուղղակի անկեղծ ասած, ես ինքս չեմ հասկանում կադաստրը ինչ հիմքով և ինչ քարտեզի հիման վրա է ֆիզիկական անձանց համար իրավունք գրանցել այն հատվածներում, որոնք հետո դարձան պրոբլեմատիկ։ Ինչ հիմքով, այսինքն, եթե կադաստրը ունի քարտեզ, և այդ քարտեզը հիմնավոր լեգիտիմ քարտեզը, մենք ինքներս դելիմիտացիայի ժամանակ առաջնորդվենք այդ քարտեզով։ Ես ձեզ ավելին ասեմ, ինքը նույնիսկ սահմանամերձ, սահմանի, ես շատ լուրջ բան եմ ասում, իզուր եք դուք սարկազմով դրան վերաբերվում, որովհետև եթե դուք գիտեք, ավելին ասեմ ձեզ, 1 կիլոմետրանոց շերտում չի կարելի գրանցել ընդհանրապես իրավունք։ Ես ավելին ասեմ, 5 կիլոմետրանոց շերտում չի կարելի գրանցել իրավունք, բայց այնուամենայնիվ 2004 թվականից տեղի են ունեցել գրանցումներ, որոնց հիմքը ես ինքս դեռևս չեմ կարողացել հասկանալ, և դրան պետք է տրվի իրավական գնահատական, որովհետև վկայական տալը վերջնական գնահատական չի իրավունք լինել կամ չլինելու մասին, այդ իրավունքի տակ պետք է լինի իրավունքը հիմնավորող փաստաթուղթ, որը տվյալ պարագայում ուղղակի գոյություն չունի կամ մենք տենց էլ չկարողացանք գտնենք այդ փաստաթուղթը։ Իսկան Լևոն Քոչարյան։
Ուրեմն